Հոմանենթմենի այրատ մասնաճուղի դոքանդոյի խմբակում դեկտեմբերի 13-ին երիտասարդ մարզիկները սովորականից առավել ոգևորված էին պարապում։ Ռոպեններ անց խմբակ էր ժամանելու ֆեդերացիայի նախագահը, ով պետք է գնահատեր պատանիների մարզական պատրաստվածությունը և շնորեր որակավորման գոտիներ։ Դոքենդոյի խմբակը արդեն 6 ամիս է գործում է Հոմանենթմենի գլենդելի այրատ մասնաճուղում, ի թիվս այլ մարզական խմբակների։ Այն գլխավորում է մարզիչ Հովհաննես Վարդանյանը, ով ամենայն պատասխանատվությամբ է վերաբերվում մանուկների հետ իր տարած աշխատանքին։ Հովհաննես Վարդանյանը շնորհակալություն հայտնեց ծնողներին երեխաների մարզական դաստիարակությունը իրեն վստահելու համար։ Կարատեի դպրոցը բացվել է 6 ամիս առաջ, երբ որ առաջի օրը ես ներկայ եղել եմ 2 երեխա, Փառք Աստծո մեր ջանքերի շնորհիվ, բոլորի մեր լավ պարապմունքների շնորհիվ ավելացել են, այսօր դարձել են 35 երեխա, մենք աշխատում ենք ծրագրով, ունենք տարին 2 անգամ քնություն, բելթի թեստերի քնություններ ունենք 2 անգամ Լաս Վեգասում աշխարհի առաջնություններ, Հունվարի 20-ին հիմա պատրաստվելու ենք, ես 2 ամիսը պատրաստվում ենք այս օրվա համար, բելթերի համար, հունվարի 25-26-ին Լաս Վեգասում լինելու են աշխարհի առաջնություններ բոլոր մարզաձևերից և մասնակցելու են կումիտե, տարբեր MMA, Point-ը, Continue, տարբեր ոճեր են լինելու, հույսով եմ, որ մեր դպրոցը կներկայացնեն մեր սաները և հաջողություններ կունենան։ Երիտասարդ մարզիկները ոգևորությամբ նաև մի քիչ հուզմունքով կատարեցին իրենց առջև դրված խնդիրները։ Ցուցադրության ավարտից հետո ֆեդերացիայի նախագահ Գոր Վարդանյանը շնորհավորեց մարզիկներին հաջող ելույթի կապակցությամբ և մաղթեց նորանոր ձեռքբերումներ։ Հաշվետվական ցուցադրական ելույթներ Հովիկ Վարդանյանի, ինչպես գիտեք, մենք Հոմենպեն միությունում սա առաջի դպրոցն է գրանդելում, որ բացել ենք, ստեղծել ենք և անցած 6 ամսվա աշխատանքներ, հաշվետվություններ և տարեվերջի քնությունները, որովհետև գիտեք մեր ֆեդերացիայում այնպես ադրված քննական ծրագրերը, որ տարվա մեջ 2 անգամ երեխաներին հնարավորություն է տրվում քնություն հանձնելու, գոտիները բարձրացնելու։ Մեկ քնությունը լինում է հունիս ամսին համար, երկրորդ քնությունը նոյեմբերից դեկտեմբեր։ Այսօր այս ժամանակահատվածում մենք ներկայ էինք Հոմենթմեն դպրոցի քնություններին և Հովհաննես Վարդանյանի կատարած աշխատանքի հաշվետվություններ և առաջի հանդիպումներ իմ մեր երեխաների և երեխաների ծնողների հետ։ Ասեմ, որ բավական տպավորիչ էր, որով ես չէի էլ կասկածում, որ այդպես պետք է լինի, և հույսով եմ, որ մենք ակտիվորեն պետք է համագործակցենք Հոմենթմեն միության հետ և պետք է հնարավորություն ստեղծենք մեր երեխաներին հետս հետև, որ կարողանան ավելի շատ թվով երեխաներ ընդգրկվել դոքենդոյի խմբակներում և ստանան ճիշտ դասերակցություն և ինքնապաշտպանություն, որովհետև հայեցի դասերակցություն մենք պետք է փորձենք ամեն ինչ անել, ամեն աշխատանք կատարել մեր երեխաներին ավելի մոտիկ պահելու մեզ։ Հովհաննես Վարդանյանի աշխատանքը անմասն չմնաց նաև գլենդելի քաղաքապետարանի ուշադրությունից։ Գլենդելի քաղաքապետը և խորհրդի անդամ Զարե Սինանյան իրենց ողջունի խոսքն էին հղել և հաջողություն մաղթել մարզչին։ Հայ դատի անդամ Բալաբեկ Բարսամյանը Հովհաննես Վարդանյանին հանձնեց քաղաքապետարանի կողմից ուղարկված հավաստագրերը։ Ես Բալաբեկ Բարսամյանն եմ, իբրև այս համայնքի ներկայացուցիչ, իբրև մարդ, որի երեխաները պարապում են դոքենդո մարտարվեստով, հպարտեմ, որ 2 մարմնակրթական ուրեմն հաստատություններ, միավորներ, այսօր համատեղ եկան մի ընդհանուր գաղափարի և ծնվեց այս գեղեցիկ ուրեմն առիթը, և հպարտեմ, որ այս 2 մարմնակրթական միությունների արդյունքում պետք է համընդհանուր ձևով պայքարենք մեր մարտահրավերների, ամենամեծ մարտահրավերի դիմաց, որն է ուրեմն երիտասարդության մատաղ սերնդի ձուլումը։ Եվ ուրախ ենք, որ նրանք իրենց կիրթ մարզիչներով, նրանք հասարակական քաղաքական գործիչներով համատեղ ուժերով պետք է կարողանանք մեր մատաղ սերնդին օտարության մեջ, ուրեմն պահենք առողջ, պահենք առողջ հոգով, առողջ մարմնով, իբրև հայեցի կերպար, իբրև հայեցի բարոյական կերպար։ Ֆեդերացիայի փոխնախագահ Լևոն Խաչատրյանը ներկայացրեց, որ դոքենդոյի յուրաքանչյուր խմբակ գործում է ֆեդերացիայի հսկողության ներքո, ինչպես նաև մեծ ուշադրություն է դարձվում երեխաների հայեցի դաստիարակությանը։ Գոր Վարդանյանը ֆեդերացիայի անունից շնորհակալության վկայական հանձնեց Հոմենթմենի առատ մասնաճյուղին, որը հնարավորություն է տվել աշխատել և դաստիարակել հայ մանուկներին։
Միջոցառման ներկա էր նաև Հոմերընդմենի Արարատ մասնաճյուղի փոխատնապետուհի Քաթրին Սագինյան-Մելիքյանը. Շնորհակալական խոսք ունենք նաև մեր սիրելի քոչին, մարզատուին, պարոն Հովիկ Վարդանյանին, որ շատ նեղություն է քաշել, և շատ պարծենում ենք այս դոկանդոյի ծրագրի համար, ու հույսով ենք, որ նորից ավելի փոքրիկներ կմասնակցեն և կքաջալերենք բոլորը ներկա լինեն այսպես աշխատանքներին։ Նելի Ղուկասյան, Վարդան Իսմայելյան։